Ողջույն բոլորին։ Այսօր կգործենք այս նախշը բավականին յուրահատուկ։ Այս նախշով կարող եք գործել, եթե գործեք մի փոքր հաստ թելով, ավելի կոպիտ թելով, կարող եք գործել որպես դրան դիմացի շոր։ Անկողնու դիմաց, որ տեղադրում են, անկողնու վրա նկարները կտեղադրեմ հիմա, ինչ կարող եք գործել այս նախշով, բավականին ինքը հեշտ է։ Եվ յուրահատուկ, կարող եմ ասել այսպես, ինքը երկ կողմանի, նաև շարֆել կարող եք գործել, թեթև հավաքում ենք զույգ օղակ, այսպես է աշխատանքը, հավաքում ենք զույգ օղակ և գործում։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, յոթ, տաս, տասնմեկ, երկու, տասերեք, 20 օղակ։ Հաշվում ենք 1, 2, 3, 4, 5, 6-րդից գործում ենք թելով կիսացյուն։ 1 օղակ, եթե դուք համուտ գործող եք, ապա գործում եք ետևի թելերից, այս թելերից։ Պարզապես սա ցույց եմ տալիս, որպեսզի բոլորը սկսնակներն է կարողանան գործել։ Այսպես կարող եմ գործել նաև, եթե ցանկանա սկսնակները գործել։ Հաշվում ենք 1, 2, 3, 4, 5, 6 և ետևի թելից գործում ենք թելով կիսացյուն։ Ընդհանրապես ճիշտը սա է նախշի, բայց եթե դուք սկսնակ եք, կարող եք սկզբից գործել, բայց նայեք, որ այսպես գործվածքը ետենք բերում, այստեղ ուրացներ կան, 1, 2, 3, 4, 1 օղակ ենք անում, բաց ենք թողնում սա հաջորդից, կրկին գործում ենք թելով կիսացյուն, 1 օղակ, բաց ենք թողնում, հաջորդից գործում ենք 1 թելով կիսացյուն, և այսպես շարունակ մինչև շարքի ավարտը։ 1 օղակ, 1-ը բաց ենք թողնում, հաջորդից բաց ենք թողնում, հաջորդից 1 օղակ, բաց ենք թողնում, հաջորդից 1 օղակ և իհարկե սա բաց ենք թողնում և վերջինը գործում ենք թելով կիսացյուն։ Պետք է ստանաք այսպես նման մի բան, նայք եզրերը բավականին գեղեցիկ է լինում այսպես։ Բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը և ամեն անցքի մեջ գործում ենք 2 թելով կիսացյուներ։ Հաջորդը 1, 2, հաջորդը 1, 2, և այսպես մինչև շարքի ավարտը, ինչքան լայնքի, որ դուք գործել եք, հա ինչ չափսով։ Մեկ, երկու, մեկ, երկու, և վերջինը 1, և եթե պետք է այստեղ ծպկեր անեք կամ նման մի բան, կարող եք սա այսպես թողնել, բայց եթե շարֆեք գործում կամ այնպիսի մի իր, որ ուզում եք եզրը այդպես գեղեցիկ լինի,
ուրեմն այստեղ բացեք թողնում մեկ հատ այս վերջինին, գործում եք թելով կիսացյուն, բարձրանում եք 3 օղակ, մեկ րոպե, որ լուսով լինի, գործում այսպես ավելի պարզ կերևա։ Առաջինը բաց եք թողնում, երկրորդից գործում եք 1 թելով սյուն, թելեք վերցնում, եթե գալիս այս անցք, մեկ մտցնում եք և գործում թելով կիսաց սյուն, մեկը բաց եք թողնում, հաջորդից թելով սյուն, թելեք վերցնում, անցքից գործում եք թելով կիսաց սյուն, մեկը բաց եք թողնում, հաջորդից մեկ, թելեք վերցնում, պտտեցնում եք անցքի միջով և գործում եք թելով կիսաց սյուն, մեկը բաց եք թողնում, հաջորդից մեկ թելով սյուն, թելեք վերցնում և պտտեցնում եք այսպես, բաց եք թողնում, հաջորդից պտտեցնում եք, ահա, այդպես ստանաք նման հետաքրքիր գործվածք, կրկին մեկը բաց եք թողնում, հաջորդից, ցանով նաև կարող եք գործել մանկական ծածկոցներ, ինձ թվում այլի գեղեցիկ կլինի, բայց որ ինչ-որ բաներ այստեղ ձևափոխեք, մի գուցե ես ձևափոխեմ և գործեմ, և այստեղ արդեն 1, 2, այստեղ տեսնում ենք արդեն, բաց ենք թողնում մեկը, այս հաջորդից նեկ, մեկը բաց ենք թողնում, հաջորդից գործում ենք 1 թելով կիսացյուն, 1 թելով սյուն, և այստեղ այս եզրը այստեղից կրկին գործում ենք 1 թելով կիսացյուն, բարձրանում ենք 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, առաջինը բաց ենք թողնում, հա, առաջինը սա վերաբերվում, առաջինը բաց ենք թողնում, երկրորդից գործում ենք 1 թելով սյուն, թելենք վերցնում և արանքից կրկին գործում ենք, հիմա այստեղ նայեք, մեկը բաց եք թողնում, հաջորդից լինում է ամեն ոնց որ թեյս արանքներից, մեկը բաց եք թողնում, հաջորդից թելեք վերցնում և կրկին թելով կիսացյուն, բաց եք թողնում, հաջորդից ինքը կարծես խաչաձևում է, հա, նայեք, մեկը այստեղից է, մեկը իրա վրայից, բաց եք թողնում, հաջորդից բաց եք թողնում, հաջորդից մեկ թելով սյուն և բաց եք թողնում, հաջորդից և արդեն շարքերը այդպես գործում եք, և հիմա ասեմ ինչպես եք կրկին նույնը ստանում, եթե ուզում եք ինչպես սկսել եք, այդպես էլ ավարտել եք, ինչպես կա, հա, այստեղ էլ երկու կողմն էլ այդպես է, դա եթե սիրում եք արտասահմանյան ոչ տան մեջ, նման բաները գործում են սովորաբար և գցում են բազմոցի վրա կամ հատուկ ծղոտե, եթե ունեք դուրսը ծղոտե աթոռներ, նման տեղերում են գցում, նաև հենց անկողնու դիմացը, որ ոտքը արթնանալուց դնեք վրան, նաև ինչու ոչ, եթե գործեք ծղոտե թելով,
ապա ոչ թե ծղոտ է, այլ չգիտեմ ինչպես էր կոչվում, հորացա, ինքը ոնց որ ծղոտի նման լինի, մի խոսքով դա կարող եք նաև տեղադրել եւ բաղնիկում եւ շատ տեղերում, մի խոսքով բավականին յուրահատուկ նախշ է եւ շատ տեղերում կարող եք օգտագործել։ Ես շատ նկար չեմ վերցրել, բայց տեսակ արդեն նկարները ինչ կարող եք անել, դե նաև ծովափնյա ցանց կարող եք գործել, կախված է արդեն թելից։ Այստեղ նայեք, մեկը գործում ենք, կրկին, եւ այստեղ մեկ, ահա, երկու օղակ բարձրանում ենք, պտտեցնում ենք աշխատանքը եւ այստեղ բաց ենք թողնում 1 2, մեկը բաց ենք թողնում հաջորդից 1 2, ինքը ընդհանուր հեշտ նախշ է, բայց հաշվարկներ է պահանջում, բնականաբար բոլոր նախշերը հաշվարկներ են պահանջում, մեկը բաց եք թողնում հաջորդից, կրկին հաջորդից, բաց եք թողնում հաջորդից, մեկը բաց եք թողնում հաջորդից, եւ իհարկե այստեղ մեկը, այստեղ մյուսը կողքը, նայեք, որպեսի սիմետրիան պահպանվի, կարող եք երկուսը մեկ անցքից հանեք, բայց այստեղ կմնա թելը։ Բարձրանում ենք 1 2 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, բաց եք թողնում հաջորդից թելով կիսած սյուն, 1 օղակ, մեկը բաց եք թողնում հաջորդից, մեկ կիսած սյուն, կրկին, 1 օղակ, դա կարծես թե կիսած սյուն չէ, հա, մեկ օղակ, մեկը բաց եք թողնում հաջորդից, 1 օղակ, ահա, եւ այսպես մինչև վերջ։ Եվ եթե ուզում եք գործվածքից ծպկեր անել, ապա ասեմ ինչպես, որովհետև գիտենք, որ թելերով երբ ուրանում ենք, շատ դեպքում լվանալուց դուրս է գալիս, եւ այս տարի էլ բավականին նորաձև է ծպկերը, եթե ծովափնյա որևէ իր կարող եք գործել, ձեզ համար տակից հավես կլինի, որովհետև եւ մոդայք, իհարկե, մեկը բաց եք թողնում հաջորդից, եվ իհարկե վերջինը արդեն պարզապես գործում եք, ահա, այսպես ստանում ենք նման գործվածք։ Եվ իհարկե ծպկերի համար 1 օղակ, պտտեցնում եք աշխատանքը, մոտենում եք այստեղ, որ ավելի հեշտ լինի, հա, քիչ ավելի մանրացնեմ, ահա, 1 2 3, օրինակ ինչքան որ դուք ուզում եք ծպկերը բարձրանա, այդպես կարող եք օղակներ անել, դա այսպես ավելի ամուր է, եթե առավելևս թելը ձեր բարակը, նույն անցքում ընդամենը ամրացնում եք, այսպես անցնում եք հաջորդին, ամրացնում եք, եվ նույնպես այդպես ծպկեր եք բարձրանում, այդպես քանի օղակ որ ուզում եք, կարևոր անցումները ցույց տամ, նորից նույն անցքում ամրացնում եք,
Եվ անցնում եք հաջորդին։ Դե մեկը փոքր է, մեկը մեծ, ու հաշվի առեք, որ թելս բավականին հաստա։ Այսպես, եթե ցանկանաք, ինչքան երկարությամբ կարող եք անել։ Ահա, այսքանը, այսպես է գործվածքը, բավականին գեղեցիկ, շքեղ, ինձ որ շատ է դուր գալիս, ես մի փոքր կաղը իրեն փոխեմ և մանկական ծածկոցներ գործեմ, շատ գեղեցիկը, այսքանը, մինչ հաջորդ տեսանյութ։